Մեր ռեպորտաժը գեղեցկացնող կադրում Մարտունեցի տղան է Արցախի դրոշը մանկասայլակին ամրացրած։ Նա քիչ անց մոր հետ հարթակ է բարձրանալու։ Մարտունու հրապարակ է եկել մյուս փոքր ու մեծ արցախցիների հետ երթով։ Հանուն Արցախի զարթնիր լաո, կարմիր պաստառի վրա սպիտակով գրվածը արցախցիների կոչն է Հայաստանում Սփյուռքում ապրող հայերին։ Հայկական երկրորդ պետությունը կա հակառակ թշնամիների, ասում է Մարտունեցի Հայկը։ Այս պայքարը մեր հողերը հետ բերելու համար, որպեսզի մեր դավաճանները վերանան մեր երկրից, քանի որ մեր պատերազմի պարտվելու պատճառը հենց մեր ներսի դավաճաններն են։ Պարտությունը հավերժ չէ, վստահ է Հայկը, նորից լինելու է հաղթանակ։ Ու այդ նոր հաղթանակը մեր տարիքային տղաների շնորհիվ այն լինելու։ Մոնթեի արձանի մոտ մարտունեցիները պարզում են դրոշները, բռունցքները օդ բարձրացնում։ Միություն, պայքար, հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։ Մենք մեր բռունցքն ենք պարզում, մեր աջակցությունը հայտնում մեր հայրենակիցներին, ովքեր քաղաքամար Երևանի Ֆրանսիայի հրապարակում պայքարում են հանուն գաղափարի։ Եվ ուրեմն կոչ ենք անում ամբողջ հայությանը Արցախին մենակ չթողնել։ Արցախի խորհրդարանի պատգամավորը հայտարարում է Արցախի ճակատագրի համար բանակցողը Հայաստանի վարչապետը, որ պարտավոր էր առաջնորդվել ժողովրդի կամքով ու ինքնորոշման իրավունքի իրամայականով, շեղվել է այդ ճանապարից ու մասնակցում է քննարկումների, որտեղ օգտագործվում է Ղարաբաղի էթնիկ բնակչություն արտահայտությունը։ Մենք ազգային փոքրամասնություն, էթնիկ փոքրամասնություն չենք։ Մենք Արցախի Հանրապետության պետականակիրն ենք։ Որևէ մեկին թույլ չենք տալու մեր հազարավոր զոհերի արյան գնով պահած հայրենիքը նորից բռնակցել Ադրբեջանին։ Միություն, պայքար, հաղթանակ։ Մարտունեցի տղան արդեն հարթակին է, մայրն ասում է, գրքի մանչը օրինակն է այն բանի, թե որքան մեծ արժեք ունի Արցախը աշխարհով սփռված հայերի համար։ Եվ այս մանչը, ով հիմա զարթուն է, կարող է լինել Սփյուռքի ամենալավ օջախներում, բայց պատերազմից հետո եկել է հաստատվել Արցախում և պայքարում ու իր ներկայությամբ ապացուցում է Մարտունու լինելույթը, Արցախի լինելույթը, Հայաստանի լինելույթը։ Եվ Արցախը խաղաղար չէ, որի վրա կարող են խաղադրույքներ դնել։ Արցախը Հայաստան է, Արցախը հայկական է, Արցախը լինելու է և գեցե անկախ և միացյալ Հայաստանը։ Գեցե մայիսի 28-ը։ Լաոն Արցունը։ Տարոն Կոֆլիկյան, Անուշ Միրզոյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։